Dat is denk ik 190. Wat is die lava? Die gaan niet zo komen, is het? Ja, het lava. Ah, en dan weten we dat het park zero. Het is wel een beetje zo. Parzo is niet als het gaat om je zult. Ik kan niet aan container mee geraten. Че имат нам? Ну так. Чека верцветинг. Лог нервен сойки, че? А. Я смел мекен на лепокера, мекич мецов. Ach, guft der Wink, in Schörle, nein, dachte ich gut. Zeig, geht nicht mehr, Mann. Ah, Henna. Ja. Dann kommen wir kurz. Fettung. Genang, Knappnung. Es geht gut, Gottes. Mecke ist doch, Mecke in der. Eli, du Sekang, Spinderani. Գերեզմանի մոտ, գիտեք, Թամանյանի մոտիկ ընկերներ ու Թամանյանը նենց արեց, որ ստեղ թաղվի ինքը։ Ես վերջերս ենք, չէ սենց սարքի գերեզմանը, հիշում ես, չկար ես սենց քարով սարքած։ Անայ ջան, ես գերեզմանը իմ ծնված օրվանից ստեղ էր։ Հա, ստեղ էր, բայց ես ձևի էր մշակված, ոչ։ Լրիվ ես ձևի ուղակի Պարիսպեր կողքը մետաղական, Պարիսպա հանել են, չէ, չէ, ես նույնն էր։ Դե երևի դու ավելի լավ ես հիշում, հլնա հրապարակը ես դատարկվել։ Հա, դատարկը, դե գնանք ընդեղ կպագվի, Կարապի լիճը արդեն պատրաստվում է։ Մայրը ջղայն էր, բայց։ Ահա, մաման ջղայն էր, երևի հոգնել էլ։ Դժվար է, երկու երեխա պահելը։ Ինչ էի ասում, Կարապի լիճը արդեն պատրաստվում է Սառցադաշտին։ Այս Մազայիկան հետաքրքիր է, կողքից հայլի է, ես չէի տեսել, չէի նկատել։ Ես հիշում եք են Մազայիկանը, լավ եկեք շուտ գնանք հայեր, հետո հետ գալուց մի քիչ կարող եմ անրամասն ավելի անդրադառնանք։ Ավարտեցինք գործը, Սիսայինի վրա ենք, այստեղ նայեք, ինչ-որ բան են վրայից կառուցում, վերևից։ Նույնիսկ գույներն էլ չի բռնում քարի, տես արդեն։ Ես չեմ կարծում այդ տենց կապույտ, մապույտ անկապ բաներ ունի։ Չէ, կապույտը չէ, տես ես նախկին հարկնել է արդեն սարքած նոր, ու բաց է գույնը քարի։ Հա, մի քիչ բաց է։ Լավ կպրծնենք երևը։ Ու մենք հետ գնանք դեպի վերև արդեն, չէ։ Հա, այս ուղությամբ գնանք։ Ես մեզ տնակները արդեն շարել են։ Հա, նոր տարուն են պատրաստվում։ Դեռ հլասիրուն էլ չի, չէ, սենց փակ վիճակում։ Չէ, դեռ հլը։ Իմիջալից մեզ ասես, չէ, Տանյան, ես տնակները որ ֆիրման է անում։ Այդ հայկական շոկոլադի տերերն են։ Տերերն են ես դնում, իհարկե վարձով են տալի հետո ցանկացողներին, բայց իրանց ինիցիատիվան է։ Հայերեն ոնց կլինի ինիցիատիվ, անայդ։ Ես մտածում էի դու գիտես, ինձ ես հարցնում, հա։ Նախաձեռնություն։ Ահա։ Ապրես։ Քիչ է ժողովուրդը։ Հա։ Պիտի ժամին սովորաբար ես արդեն գործը վերջանում ա, չէ, հինգին։ Շատ ա լինում ժողովուրդը։ Չէ, գործը չի, ստեղ գալիս են մանգալու շատ է։
Դե բանկի աշխատողները արմեն, այստեղ լիքը աշխատաստեղեր կան։ Բանկը հլա աշխատում է, չի փակվել։ Չի փակել պուլպուլակները։ Լավ փակել են, պուլպուլակի սեզոնը պրծավ։ Բայց ես, հա, ջուրը լցվել է գիվրան։ Հա, ջուրը լցված։ Հա, դրսից է, գիտես ջուրը արմեն։ Հա, գիտեմ։ Երևում ա Երևում ա Երևում ա Երևում ա Անդեղ արդեն շինարարություն են անում։ Արի մի հատ գնանք այդ նայենք ու տեղել հրաժեշտ կտանք, անա այդ ինչ թվում ա Շաշեսնում ա Հետաքիր ա անդեղ Ոնց որոշ ես արմեն, ոնց ա շինարարությունը գնում Ես էլ անջատված շատրվան, անայիտը պիսի աստավված ասմ ինչ տգեղա։ Անշուկ տեսք ունի։ Անջատված, անդեղ էլ սենց տեսարանա։ Դե գնացինք, մեզ այստեղը պետք, շինարարությունը սենց է տեսարանը, բայց մենք… Ինչ մոտիկա չէ գինում Մոսկվայում, հարակը։ Մենք կվարձանանք իհարկե, են վերևից կնկարենք, ընդեղ Wine House-նա ծանոթեք, մատուցողի հետ է զրուցեցինք, հիշում եք, ասեց ծխել կարելի է, Ես հին երևանցին է, թողոցը, մենք են կողմից եկանք, ստեղ մի հատ լուսով նկարիչ։ Էլի հին երևանը, ես մի շենքը բաց գույնի իվիսնը, իվիսի կողքը պտի իլնի յուրայի ասացով, Անուն ինչ էր ասում։ Չեն հիշում, բայց ինչ-որ բարձր որակի ոտել։ Շատ աստխան։ Անունը չենք հիշում։ Երեպը Կեմպինսկի։ Ա, Կեմպինսկի։ Կեմպինկ խոսքից հայ երևի։ Պաստորեն Իվիս, Կեմպինսկի, գրանդ հոտել Երևան։ Հա, դե ազգանում, երևի, հա։ Իվիս, հա։ Կամ հնարած ազգանունը, են մեկն էլ ապաստորեն են, որ երևում այն կապույտը հետելա յուրանոց ըլնելու, մի խոսքով կլնի ենքան, ինչքան ծանկացած եվրոպական քաղաքում, են տեսել եք, սախ յուրանոցը, ամեն քայլափոխում։ Կենտրոնում հատկապես Հանից հետո անգարշ չէ հավանի։ Ես ինձ պետք է համոզեք, որ լավ է։ Ոչ մի լավ բան չեմ տնում։ Բայց ատո ստեղտես մի քիչ կանաչապատված է, մի թեթև։ Հա։ Կարող է հետո ավելանա։ Ես սարնել է լավը։ Շատ։ Սա էլ այն կողմինն են, իրանք իրար նման են։ Դե որ իրան նման են, են կողմին էլ չեմ նկարի։ Հին երևանցի ու գնանք մեջքի սուղությամբ, շինարարության կապակցությամբ ստեղ միացնց վրախուն են թողել, Աբովյան փողոց դեպի։ Ռուսական թատրոնում արդեն սկսել են ոնց որ մանկական ներկայացումները, հա։ Աբովյան ենք դուրս եկել։ Արդեն ծառերը տես լուսավորել են, լուսավորություն են։ Հա, այդ այներն էլ են, չինարի վրա կար լուսավորված։ Այս մեքենային խանգարում ենք, ու Ազնավուրի հրապարակը մի հատ դիպնենք ու գնանք։ Բուլբուլակը աշխատում է, այս աղջիկը։
Թարս էր եկա ֆուտբոլակի դեմը։ Շատրվանը անջատվածա։ Անջատվածա։ Կաֆեները դատարկ են ամառային։ Ամառային մասը դատարկ է, ներսը մի քանի օքի երևում են։ Էդ են շենքը, այն օրը ճիշտ է ասում Անիի մոտից, որ Ազնավուրի հրապարակից ասեցի երևում այդ շենքը։ Սա էլ 5-ին 10 ապակաս, դե։ Հա։ 5-ին 10 ապակաս։ Դե մենք էլ վերջացնենք այդ ժամանական, այդ ջան։ Լավ մնաք, հայեր։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Մինչև վաղը լավ մնացեք, վաղը կասեմ։ Thank you.